Ժողովուրդը գրում է կորոնավիրուսի համավարակի ահագնացող թվերով պայմանավորված առողջապահության և ԿԳՄ նախարարությունները որոշել են ուսումնական հաստատություններում հեռավար կրթություն ու արձակուրդային ռեժիմ սահմանել։ Սրան զուգահեռ վարչապետ Փաշինյանը հստակ սահմանել է կառավարությունը որևէ դեպքում ընդհանուր ու մեծ սահմանափակումներ անելու ճանապարհով չի գնալու։ Փաշինյանը սոցիալ-տնտեսական գերատեսչությունների հետ զրույցում վստահեցրել է, որ Հայաստանը որևէ դեպքում նոր լոկդաունի գնալ չի կարող, դա առաջին հերթին սոցիալական խնդիրներով է պայմանավորված, որ կարող են առաջ գալ, եթե փակվեն օրինակ ռեստորաններ, սրճարաններ, ժամանցի ու հասարակական նշանակության վայրեր։ 3 հոկտեմբերի 25-ին առողջապահության նախարարությունը ԿԳՄՍ-ին առաջարկել էր դպրոցներում աշնանային արձակուրդը երկարաձգել ևս 1 շաբաթով, իսկ բուհերում հեռավար կրթության անցնել։ Ինչ է ստացվում, մի կողմից առողջապահության նախարարը ահագնացող թվերը հրապարակում, զգուշացնում, որ մահճակալային ֆոնդը սպառվում է, մյուս կողմից վարչապետը հայտարարում է, որ որևէ սահմանափակում չի լինելու, այսինքն անկախ հանգամանքից, թե COVID-ից քանի մարդ կմահանա, իշխանությունը հակահամաճարակային քայլեր անել չի պատրաստվում։ Համեմատության համար ժողովուրդը նշում է, որ օրինակ Ռուսաստանում քրոնիկ հիվանդություն ունեցող ու տարեց քաղաքացիների համար կառավարությունը տնային ռեժիմ է սահմանել։ Հրապարակը գրում է Նիկոլ Փաշինյանը 3 ազգային ժողովում ներկայացրեց 2022 թվականի բյուջեի նախագիծը, որով եկող տարի 7% տնտեսական աճ է նախատեսվում տնտեսության համար։ Հետո սկսեց խոսել գնաճի ու դրա ֆոնին ինչ-որ տոկոսային աճի մասին, օրինակ 64% գնաճի ֆոնին նա կարևոր համարեց ընդգծել, որ սեպտեմբերին համախառն աշխատավարձային ֆոնդը նախորդ տարվա սեպտեմբերի համեմատ 15.3% կամ 19 միլիարդ 308 միլիոն դրամով է աճել, իսկ 1 աշխատողի աշխատավարձը 11.9% կամ 23782 դրամով։ Սեփական մաշկի վրա գնաճը զգացող քաղաքացուն այս թվերը ոչինչ չեն ասում, բայց Փաշինյանի համար դրանք կարևոր դրական ցուցանիշներ են։ Նույն հաջողությամբ կարելի է ասել, որ այս տարի արևնախորդ տարվա համեմատ 12.8% ավելի պայծառ է շողացել։ Պակաս դրական ցուցանիշ չէ նաև այն, որ այս տարվա առաջին 6 ամիսներին, այսինքն մինչև հունիսյան ընտրությունները, ընկած ժամանակահատվածի համեմատ հաջորդ 6 ամիսներին կառավարությունը ու վարչապետին, ասենք 30%-ով ավելի քիչ են սկսել հայհոյել, որովհետև հայհոյանքը իրենք քրեականացրել են։ Սա ևս դրական ցուցանիշ է, հատկապես իր համար։ Օրինակները կարելի է անվերջ թվարկել, նկատում է հրապարակը։ Ժողովուրդը գրում է ըստ ֆինանսների նախարարության հրապարակած տվյալների Հայաստանի պետական պարտքը ավելացել է հատելով 9 միլիարդ դոլարի շեմը։ Սեպտեմբերի 30-ի դրությամբ պետական պարտքը կազմել է 9 միլիարդ 31 միլիոն դոլար կամ 4 տրիլիոն 369 միլիարդ դրամ։ Նախորդ ամսվա օգոստոսի համեմատ այն 86 միլիոն դոլարով աճել է, իսկ 1 տարվա կտրվածքով 1 միլիարդ 184 միլիոն դոլարով։ Պետական պարտքի մեծ մասը կառավարության արտաքին պարտքն է, որը կազմում է 8 միլիարդ 564 միլիոն դոլար։ Սրա մեջ մտնում են արտաքին վարկերը, փոխառությունները, ոչ ռեզիդենտների կողմից ձեռք բերված պարտատոմսերը, արտաշրջային պետական պարտատոմսերը։ Տարեսկզբի համեմատ կառավարության արտաքին պարտքը ավելացել է 1 միլիարդ 190 միլիոն դոլարով։ Կառավարության ներքին պարտքը կազմում է 2 միլիարդ 372 միլիոն դոլար։ Սրա մեջ մտնում են ներքին վարկերն ու փոխառությունները, ռեզիդենտների կողմից ձեռք բերված պետական գանձապետական պարտատոմսերն ու արտադրույթները։ Կառավարության ներքին պարտքը թերթի փոխանցմամբ կազմում է 6 միլիարդ 192 միլիոն դոլար։ Պետական պարտքի 473 միլիոն դրամը կենտրոնական բանկի պարտքն է, ներկայացնում է ժողովուրդը։ Հրապարակը գրում է, ռուսական մամուլը գրում է, որ 2024-ին կավարտվի միութենական միջպետական նոր միավորի Սայուս Ռեսպուբլիկի ստեղծումը, որի կազմում կլինեն Ռուսաստանը, Հայաստանը և Բելարուսը։ Այս մասին խոսում են նաև
Ռուսական քաղաքական էլիտայի ներկայացուցիչները, որոնք նման թեմայով բաց տեքստով խոսել են նաև վերջերս Ռուսաստան գործուղված հայկական խորհրդարանական պատվիրակության մոտ։ Ըստ այդմ 24 թվականին Ռուսաստանում սպասվում են նախագահական ընտրություններ, որոնց Պուտինը չի մասնակցելու, յուրաքանչյուր պետություն կունենա իր նախագահը, սակայն Միութենական միավորը ղեկավար մարմին կունենա, որը կգլխավորի Վլադիմիր Պուտինը։ Նախատեսվում է, որ այս միության մեջ գտնվող երկրներն ունենալու են ընդհանուր պաշտպանության նախարարության բլոկ, արտաքին քաղաքական բլոկ, իրավական ու տնտեսական միասնական դաշտ, դրամական ընդհանուր միավոր և այլն։ Միութենական միավորը կառավարելու է ասամբլեայի խորհրդարանի կողմից, սա նման է լինելու ԽՍՀՄ գերագույն խորհրդին, սակայն ասամբլեայի անդամների ուղիղ ընտրություն չի նախատեսվում։ Այս տեղեկությունների և մեր երկրում կատարվող փոփոխությունների համադրումից, հատկապես այն փաստից, որ հայկական անձնագրերը տրվելու են 2 տարի ժամկետով, համոզվում ենք, որ ժամկետով ամեն ինչ համընկնում է 24 թվականի հետ։ Արդյունքում կստացվի, որ 2018-ին գալով իշխանության, ընդամենը 6 տարում Նիկոլ Փաշինյանը կոչնչացնի մեր ինքնիշխանությունը և մեզ կվերադարձնի սովետական չակերտավոր պայծառ ապագա, գրում է հրապարակը։ Փաստը գրում է, իշխանությունները ինտենսիվ զբաղված են մարդու իրավունքների պաշտպանի իրենց քիմքին հաճելի թեկնածուի փնտրտուքով, որ փետրվարին կարողանան խորհրդարան ներկայացնել խոսքն այն թեկնածուի մասին է, որը կլինի իշխանությունների հլու կամակատարը։ Թերթի աղբյուրի փոխանցմամբ իշխանության կուլիսներում շրջանառվում են տարբեր անուններ և դրանց մեջ 2 կարկառուն, այսպես կոչված սորոսականներ կան, որոնց ծառայություններից այս 3 տարում իշխանությունը հաճախ է օգտվել։ Հերաբար անցյալ շաբաթվա վերջին տարբեր ԶԼՄ-ներում տեղեկություններ շրջանառվեցին, որ քննարկվում է նաև Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանի թեկնածությունը։ Թերթի տեղեկություններով, սակայն, այս պահի դրությամբ Նիկոլ Փաշինյանի համար ամենացանկալին իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ ղեկավար Դանիել Իոաննիսյանն է, գրում է փաստը։ Իսկ հրապարակը գրում է, որ փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը 3 մեծ շքախմբով քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատ է այցելել ու սպառնացել աշխատակիցներին, եթե 1 մարդու նման չընտրեն Կապանի ԿՊԱ-ական թեկնածուին, բոլորին կազատ են աշխատանքից։ Կոմբինատում Կապան խոշորացված համայնքի տարբեր բնակավայրերի բնակիչներ են աշխատում, իշխանությունները չեն մարսում Գորիսում պարտությունը և ուժերը կենտրոնացրել են Կապանում ռևանշի համար։ Այստեղ ԿՊ թեկնածուն նկարիչ Դավիթ Դանիելյանն է, Արայիկ Հարությունյանի սանիկը, իսկ նրա մրցակիցը երկարամյա քաղաքապետ Գևորգ Փարսյանն է, ով 18-ին հաղթեց քաղպայմանագրի թեկնածուին, չնայած ԿՊ-ն վերելքի վրա էր։ Թերթը հիշեցնում է, կոմբինատ 15%-ը Geopro Mining ընկերությունը օրեր առաջ անհասկանալի պայմաններում նվիրեց Հայաստանի կառավարության աշխատակազմին։